Մարդես, ճիշտ ասած, ընդհանրապես միջում էի խոսելու, ու վաղուց եմ ասում, որ ես արդեն վաղուց ցանկություն չունեմ խոսալու, որովհետև կարողով պատիվ խփելը անիմաստ է, բայց հենց նոր տեսա մի տեսանյութ, որի մասին չէի կարող չասել. Խոսում են ուրեմն պատվաստման մասին, ասեմ, նախ դրել է ազգային ժողովրդական բևեռը, խոսում են բոլորը, պարզվում է բոլորը Հայաստանում պատվաստվել են և բոլորը միևնույն հարցն են տալիս, դուք պատվաստվել եք, այո, իսկ դուք ինչ դեղով, իհարկե ոչ Սպուտնիկով, ոչ ռուսականով, չինական, եվրոպական, հասկանում եք ինչ ա գնում, նույնիսկ մեկը չի արցնում, իսկ տեսնես մեր նախագահ, վարչապետը, պատգամավորները, այդ պաշտպանության նախարարները, բան ինչով է պատվաստում, ոչ մի բանով չէ պատվաստում, իրաց ազատել է պատվաստումից, բայց նույնիսկ ազգային ժողովրդավարական բևեռը ձեզ հիմա ռեկլամանում, գնացեք ամերիկյանով պատվաստվեք, ռուսականով չէ, թող ձեզ եվրոպականը ինչ կուզեն անեն, մենակ ռուսականով չէ, ոնց կարելի ատենց։ Երբ որ իրականում երկուսն էլ նույն տականքն են, Իսրայելում լավագույն պատվաստումով չորրորդ անգամ պատվաստել են, ամենամեծ զոհերն են, չէ, եվրոպական դիակները լավն են, եվրոպական գերեզմանում գնացեք թաղվեք, մենակ ռուսական չլնի, ժողովուրդ, նատ խելքի արեք, ձեզ նորից են ղրգում, նույն դիակիզարանը, հիմա ռուսականից հելնելուց հետո ուզում են ձեզ կոխեր արևմտյան դիակիզարան, մեկա դիակիզարան Ա, պա ՆԱՏՕ-ին մերժելը, ՆԱՏՕ-ին չի մերժելը, ՆԱՏՕ-ն Ռուսաստան իրար հետ են, ազգային ժողովրդավարական բևեռը նույն սերսկումն է անում, պատական չէ, որ Արապաբյանն ասում էր, եթե չլնի Սորոսը, ով պիտի բռնակալների դեմ պայքարի, ո՞ր բռնակալների դեմ, Պուտինի դեմ պայքարելով բերելու գոմոսեքսուալիստ ամերիկյան նախագահ, դու հասկանում եք ինչ ա կատարվում, նորից ձեզ էշի պես խաբում են, պատվաստանյութ, այդ չկա տես բան, բոլոր պատվաստանյութները նույն ձեռնարկությունում սարքում են, Սպուտնիկ լինի, Պուտնիկ լինի, ճպտուկ լինի, չինական լինի, ամերիկյան լինի, իրանք բոլորը ձեզի սպանելու համար են ստեղծված, ու ազգային ժողովրդավարական բևեռն էլ իր հերթին անցել է իր գործին, 15 օրը մեկ ձեզ